Ստացիր բոնուսը ինչ-որ Toyota Camry եւ 25 iPhone 11 Pro. Աջալաբեթ.am. Շնորհակալ եմ այս հյուրընկալվելու համար։ Դուք լինելով մարտի 1-ի գործող նախկին քաղբան տակել, խնդրում եմ ներկայացնել ձեր գործի ինչ փուլում եք գտնում։ Ուրեմն 2009 թվականին ազատության մեջ հայտնելուն պես պաշտպաների հետ պատրաստված դիմումը վարկել էինք Մարդու իրավունքների Եվրոպական դատարան և 10 տարի և ավելի հետո հոկտեմբերի 10-ին վճիր է կայացվել և ճանաչվել է իմ իրավունքների խախտումը ազատ հավաքների մասնակցության և արդար դատաքննության իրավունքի, որից հետո գլխավոր դատախազը միջնորդել է, միջնորդությամբ դիմել է Հայաստանի Հանրապետության վճռաբեր դատարան, ուրեմն նախկին վճիրները բեկանելու և արդարացման բովանդակությամբ, այդպես, հիմա այդ փուլում է։ Արդյոք ձեզ զգոհացնում է մարտի 1-ի գործով քննությունը։ Գիտեք, մարտի 1-ի գործով քննությունը մի փուլ, մի դրվագ, ուրեմն, որ վերաբերում է սահմանադրական կարգի խախտմանը, գտնում է դատարանում և շատ բավարարում է, ցավում եմ, որ պաշտպանվող կողմը արհեստականորեն ձգձգում է, և շատ կուզեի ուղղակի դատաքննությունը շուտ մեկնարկել, որ ժողովուրդը շատ բան հասկանար։ Երկու կարևոր բացահայտում է տեղի ունեցել, որոնք վերաբերում են պարկուշների փոփոխությանը, այսինքն այդ կեղծիքի բացահայտումը շատ կարևոր է, որը վերաբերում է ոստիկանությունում հետին ամսաթվով սցենարի ձևակերպմանը, կարծում եմ կարևոր դրվագներ են, որպեսզի ընդհանրապես հանրությունը պատկերացնի, թե ինչպես 2008 թվականին պետական իշխանությունը կազմակերպված հանցագործություն է կատարել ժողովրդի դեմ։ Ցավում եմ, որ սպանությունների գործով դեռևս բացահայտումներ չկան, բայց հասկանալի է դժվարությունը, այդ ապացույցների բազայի խեղաթյուրումը շատ բարդացնում է գործընթացը, բայց հավատում եմ, որ նպատակասլաց և քրտնաջան աշխատելու շնորհիվ կարող են լինել բացահայտումներ, եթե ոչ բոլորը, գոնե մի քանի դեպքով, և ավելի պարտ կդառնա, որ այդ սպանությունները ևս իշխանության են կազմակերպել, իսկ ցուցարարները, այսպես ասած, ամբոստացողները ոչ մի առնություն չունեն որևէ սպանության հետ։ Ինչ վերաբերում է ինձ և մյուսներին այս պահով, այսինքն հալածվածներին, դատապարտվածներին, ըստ էության հիմա մեզանից յուրաքանչյուրը խարան ունի, որն է քրեական հանցագործ։ Եվ մոտեցումը, որ առանձին քրեական գործերը նայում են, պեղում են, մեջ ինչ-որ բան փնտրելու, ինձ չի բավարարում։ Չի բավարարում, որովհետև եթե իմ գործում առկա էր երկու սայթակում, երկու բացթողում, որից կարճելով մենք կարողացել ենք հասնել հաջողության, կարող են և չլներ այդ սայթակումները։ Եթե ես վերջին օրը, ժամկետ լրանալու վերջին օրը հասցրել եմ գործը ուղարկել Մարդու իրավունքների Եվրոպական դատարան, շատերը չեն կարողացել դա անել, տարբեր պատճառներով։ Բայց մարտի 1-ի ընդհանուր գործի բացահայտման այս փուլում, այլևս կարծում եմ Նոր Հայաստանի դատական իշխանությունների համար պարզ պետք է լինի, որ հենց իրենց մասնակցությամբ կամ իրենց գործընկերների մասնակցությամբ կատարվել է կազմակերպված հանցագործություն, կատարվել է քաղաքական պատվեր և բոլոր այս մարդիկ ենթարկվել են քաղաքական հետապնդման։ Կեղծ քրեական ձևակերպումով, կեղծ քրեական ձևակերպումով։ Որպեսի ասած ես մերկապարանոց չանչի, ես ուզում եմ իմ խցակիցներից մեկի պատմությունը համարոտ պատմեմ, շարքային մի մարդու, շարքային մի քաղաքացու, Տիգրանի, որ ապրում է Թալինի հեռավոր Արագած գյուղում, ուրեմն նրան հայտնաբերել են, գտել են մայիս ամսին, այսինքն
Քրեական հետապնդումը սկսել եմ մայիս ամսին, որովհետև տեսարություններով ճանաչել եմ, որ ինքը ակտիվ է, բռունցքը բարձր է պահում, բոլորից մի գլուխ բարձր է հասակով, մազերը ճերմակ են, տենց։ Եվ նախաքննության փուլում մահացել է նրա մայրը, մինչև այդ նա մեղք չի ընդունել, մահացել է Տիգրանի մայրը։ Ուրեմն նրան առաջարկել են ընդունել մեղքը, որպեսզի թույլ տան ազատ արձակեն գնա մորը տեսնելու, գնա մոր հուղարկավորությանը մասնակցելու, ընտանիքին տիրություն անելու։ Հավատացել է, ընդունել է մեղքը, հանուն ընտանիքի, հա, բայց ազատ-ազարկել են և փակել են, քիչ ազատ-ազարկել են և փակել են, մի հատ էլ բանտային տենցաներ հիվանդությամբ էր վարակվել և բավականին ժամանակ տարապում էր։ Հասկանալի է, այս մարդը չի կարողացել դիմի մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Հիմա Տիգրանն է քրեական հանցագործ, թե նրան դատապարտողները, նրան նախաքննության վարողներն ու դատաքնողները։ Հասկանում եք, ուզում եմ ասել, որ ընդհանրապես ես հիմա կոչով ուզում եմ դիմել Նոր Հայաստանի դատական իշխանության պատասխանատուներին, որպեսզի քաղաքական մոտեցում ցույց տամ այս բոլոր մարդկանց նկատմամբ, գիտակցեն, ձևակերպեն, ես չեմ կարող հուշել իրավական ճանապարհը, դա նրանց մասնակցությունն է, բայց գիտակցեն, որ բոլորը այս մարդիկ, ովքեր դիմել են, չեն դիմել, ովքեր հալածվել են մարտի 1-ի հետ կապված, նաև մինչև մարտի 1-ը, մի տասնյակ մարդ մինչև մարտի 1-ն է ազատազրկվել, ամենաանհեթեթ հիմնավորումներով, ամենադաժան ժամկետները սահմանելով, ուրեմն դիմեն, ձև գտնեն և քաղաքական հետապնդման հիմնավորումով կարծում եմ բոլորին արդարացնեմ։ Այդ դեպքում ես բավարարված կզգամ, թե չէ իմ գործը անհատական, որպես եթե գնա արդարացվեմ, մեկ այ ես դրանով բավարարված չեմ, և այս ճանապարհը, որ ես նրանց հուշում եմ, կլինի այդ համակարգի ինքնամաքրման ճանապարհը։ Ընդհանրապես ես կարծում եմ, Ռոբերտ Քոչյանը սահմանադրական կարգը տապալել է 2 անգամ, այն ժամանակ մեկը տեսանելի չէր, որով հիմա ինքը կանգնած է պատասխանատվության առաջ, այսինքն բանակի ներգրավումը քաղաքական գործընթացներում։ Մյուսը առավոտյան դեպքերն էին մարտի 1-ի, երբ սահմանադրության և օրենքի կոպտագույն խախտումներով ուղղակի ներխուժեցին ազատության հրապարակ և ցակուցերի վարեցին քննած ժողովրդին։ Այն դեպքում, որ իրիսկ փոփոխած սահմանադրության մեջ, որտեղ համառոտ ու համառոտի կարճ երթման տեքստը ներառված, նախկինում չկար, 2005 թվին ներառել են, երթման տեքստը սկսում է հետևյալ նախադասությամբ. Վերնստանզելով Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը, երթվում եմ պաշտպանել մարդու և քաղաքացու իրավունքներն ու ազատությունները, երթեմ նազան ցեղավ և տապալել սահմանադրական կարգը։ Առհասարակ ես ուզեմ հիշեցնել, որ փետրվարի 29-ին, դա նահանջ տարի էր, 2008 թվականը, փետրվարի 29-ին նախագահի թեկնածու Տեր Պետրոսյանը սահմանադրական դիմումը մուտք էր արել սահմանադրական դատարան, նույն օրը Ռոբերտ Քոչարյանը մի սցենարի մեջ պետական համալսարանում ասաց, որ կամ պետք է թողնենք այս թատերականացված ներկայացումը ինքն իրեն մարի, կամ պետք է ոստիկանական ուժգի առենք, և քանի որ նրանք շատ լավ հաշվարկում էին, որ ժողովրդի հետ ընդվզման պարագայում, կեղծիքի հետ հսկայական բազայի պարագայում, որ ներկայացված է դիմումի մեջ, համալրական դատարանը դժվար թե կարողանա այնպիսի որոշում կայացնի, որ իրենց բավարարի, ստեղծեցին մարտի 1-ը, մտցրեցին արտակարգ դրություն, որպեսզի եթե համալրական դատարանի նիստը տեղի ունեն արտակարգ դրության պայմաններում, միայն այդպես կարողացան նաև արյունով պահել իշխանությունը։ Այնպես որ նա մեղավոր է, թիվ 1 մեղավորն է, հատկապես որպես գնացող նախագահ այդքան ծանր բեռի տակ մտավ, ապօրինի ծանր բեռի տակ մտավ, պարտավոր է պատասխան տալ։